Բարև ձեզ իմ սիրելի YouTube-յան հետևորդներ, դիտորդներ։ Երեկ այսօր ես բավականին շատ ռիտուալներ եմ արել, այսօր տեսած կլինեք կադրերը, դրանք հենց այնպես չեն։ Սև շունը, որին ես կերակրել էի եկեղեցին պրավասլավնի, որում ես եղել եմ այսօր, բավականին շատ հետաքրքիր ծեսեր եմ կատարել։ Այնտեղ որ ես կատարել եմ ծեսերը, կա հետաքրքիր խաչմերուկներ, դրանք կոչվում են սատանայի խաչմերուկներ։ Այնտեղ աշխատել եմ բավականին հետաքրքիր, կադրերում տեսակ նաև, որ շունիկ կար, դա առաջինը չէր, որովհետև ես կապ ունեմ Հեկատայի հետ, իմ կապը նաև Հեկատայի հետ է, և այսօր մենք կկատարենք բավականին հետաքրքիր ծիսակարգ թշնամիներին տեսանելի և անտեսանելի պատժի համար, արդար պատժի։ Կարող են մասնակցել այն մարդիկ, ովքեր իրոք մեղավոր չեն եղել, խոսքի օրինակ, ինչ-որ մարդիկ դուք չեք տեսնում ովքեր են, կարող է տեսանելի լինել, եթե տեսանելի անունը կարող եք տալ, եթե անտեսանելի են, չեք իմանում ում մասին է խոսքը, միգուցե ձեզ կամ ճանաչում են, կամ չեն ճանաչում, համենայն դեպս բավականին շատ ուժեղ աշխատող աշխատանք է։ Տեսնում եք մոմը, որը ես պատրաստել եմ, սա է, օձի նման գալարվում են, օձի ինչի հետ կապ ունի, օձի կաշին փոխում է, շատ շուշուտ, և մեզ պետք է, որպեսզի մենք օձը ունենում է ինչ նաև թույն, ուրեմն մենք իրենց թույնը կուղարկենք իրենց, որպեսզի պատիժ լինի, հաջորդ անգամ նման կեղտոտ գործողություններ չանեն, ցավացնեն մարդկանց և այլն։ Հիմա այստեղ ես դրել եմ ուրեմն հյուրասիրություն Հեկատային, ինչը կապ ունի կարմիր գինիի հետ, շատ մարդիկ խառնում են արյան հետ, ժասմինի ուրեմն ներկապահին դա եմ ցանկացել խունկը, որը բավականին ինձ դուր է գալիս, և կվառենք այս մոմը, և հատուկ վառեր պետք է ասենք, կենտրոնացեք, վիզուալիզացիա արեք, նայելով այս մոմին, որը հիմա ես վառելու եմ, դուք ոչ մի բան չեք ասում, կենտրոնացած վիզուալիզացիա եք անում, որ արդեն ձեր թշնամիները տեսանելի և անտեսանելի, լսում եք, որ պատժվել են արդեն։ Ես սկսում եմ վառել և աշխատել։ Շատ լավ է, շատ ուժեղոր է, որպեսզի ամեն մարդ ստանա իր պատիժը։ Վառենք։ Մյուսն էլ։ Շատ երեստեղ եք նայում և սկսում ենք աշխատել, արդեն մոմը լացում է, հաց եսա խոսում է արդեն այն մասին, որ այո կա այդպիսի խնդիր ունենք, ձեր հետ էլ միասին նաև ես ինքս կանեմ, կմիանամ ձեզ, տեսնում եք, ինչպես է լացում մոմը, դրա համար ճիշտ եմ արել, որ դրել եմ այս ֆոլգը, սկսենք աշխատել, կարող է պորտկալ մոմը մի վախեցեք, մի զարմացեք, ինքը մաքուր մեղրամոմ է և ես հատուկ վերցրել եմ եկեղեցուց, աշխատանքն է այսպիսին, լացում է ձեր մոմը, սկսենք աշխատել, պատկերացրեք ձեր թշնամիներին և ես սկսում եմ աշխատել ձեզ հետ, Три свечи, три силы, три мощи, три огня, три власти, три помощи, три начала, три конца, три немощи, 33 словца и 3 демона,
воедино вас соединяю, венец делу своему сотворяю. Да будет так. От наказания недруга не отступиться, все, что мной сейчас сказано, свершится. Как пламя горит, так душа сплетников и недругов болит, ноет душа грязная, мается, все в жизни рушится и все ломается, все, кто меня, Дзыряновна, Солвинару, грязью поливал, кто в спину мне проклятие бросал, кто закрывал мне дороги, оббивая чужие пороги, все, что против меня творили, в троекратном размере в обрат получил, и отныне почести мне получать, вам от проблем свету белого не видать, мучиться и страдать. Да будет так. Заклято. Аминь. Շարունակում ենք, տեսնում եք ինչպես է լացում մոմը, վերջում կտեսնենք ինչ է դուրս գալիս մոմից. Три свечи, три силы, три мощи, три огня, три власти, три помощи, три начала, три конца, три немощи, 33 словца и 3 демона воедино вас соединяю, венец делу своему сотворяю. Да будет так. От наказания недругов не отступиться, все, что мною сейчас сказано, свершится. Как пламя горит, так душа сплетников и недругов болит. Ноет душа грязная, мается, все в жизни рушится и все ломается. Все, кто меня грязью поливал, или камасмих поливали, асмих поливали, окей, поливали, кто в спину мне проклятие бросали, кто закрывал мне дороги, оббивая чужие пороги. Все, что против меня творили, в троекратном размере в обрат получил. Отныне почести мне получать, вам от проблем свету белого не видать, мучиться и страдать. Да будет так. Заклято. Аминь. 3 свечи, 3 силы, 3 мощи, 3 огня, 3 власти, 3 помощи, 3 начала, 3 конца, 3 немощи, 33 словца и 3 демонов, воедино вас соединяю, венец делу своему сотворяю. Да будет так. Свечу поджечь, извините, от наказания недругам не отступиться, все, что мною сейчас сказано, свершится. Как пламя горит, так душа сплетников и недругов болит. Ноет душа грязная, мается, все в жизни рушится и все ломается. Все, кто меня, Дзыряновна, грязью поливал, кто в спину мне проклятие бросал, кто закрывал мне дороги, оббивая чужие дороги, все, что против меня творили, в троекратном размере в обрат получил, и отныне почести мне получать, вам от проблем свету белого не видать, мучиться и страдать. Հիմա տեսնում եք սիրելի հետևորդներ, պարզ երևում է, հա, սենց որ մի քիչ մոտիկից ցույց տամ, նայեք ինչ տգեղ դեմք է, աչքերը, լբերանը, մյուս տեղը նայեք այստեղ, այսպես ինքը տեսնում եք, հա, ուրա գնում, որ տեսնենք հետո հասկանանք, այսպես, սա բավականին շատ ուժեղ աշխատանք է, մեկ անգամ չի որ փորձել եմ, ցանկանում եմ իմ հետևորդներին լավ տրամադրություն, այս ծիսակարգը ավարտելուց հետո կսպասենք իրադարձություններին, որովհետև իրադարձությունները, պատիժները սպասեցնեք չի տա, ամեն մարդ տարբեր ձևով կարող է լսել, տեսնում եք ինչ է լինում, տեսակ,
Շատ պարզ աշխատում է։ Մնացածը արդեն թե ես ինչ եմ անելու, ոնց եմ անելու, դուք գործ ունեք դրա հետ։ Օդկուպ ինչ կարող եք անել։ Կերակրեք դրսի թռչուններին, կենդանիներին։ Օգնեք նրանց, վերջ, ուրիշ ոչինչ։ Իսկ ում մոտ հետագայում լավ փոփոխություններ կլինեն, որովհետև սա իմ աշխատանքն է, այսպիսի աշխատանքները արժեն բավականին մեծ գումար, բայց ես սա անում եմ ձեզ համար, իմ ժամանակը ռեսուրսները ձեզ տրամադրելով, երբ կտեսնեք, կլսեք, իրականում ձեր թշնամիները, հա, ինչ-որ բաներ են եղել, պատիժները իրենց ստացել են, նաև կարող են ձեզ զանգահարել, խնդրել հանդիպել և այլն։ Իմ խորհուրդը ձեզ, հեռու մնացեք և ընդհանրապես մի հանդիպեք, արդեն դա ձեզ պարզ կլինի, թե ովքեր են ձեր թշնամիները։ Այն մարդ կարող է, երբ որ կլսեք, որ ձեր թշնամիները պատժվել են, միայն այդ դեպքում կարող եք ձեր շնորհակալությունը հայտնել ամեն մարդ իր չափով, իմ հաշվի համարին գումար փոխանցելով, այսօր այսքան։